Հետաքրքիր երևույթ ա մայրական բնազդը։ Ամբողջ գիշեր անհանգիստ նստում են, բայց առավոտ ոչ մի վատ բան էլ չի լինում։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդ ա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդ ա մեկը, մայր իշխանություն, մարդ ա մեկը, լրիվ հին ա մեկը, հարս ա մեկը, մեզ համբերություն, մարդ ա մեկը, անջատած ա խելքը, դարդ ա մեկը, իրար ա խառնում, մարդ ա մեկը, խորամանկ ա մեկը, մարդ ա մեկը, այ քեզ պատմություն, մարդ ա մեկը։ Подожди. Я только занесу информацию в компьютер и все узнаем. Вот, смотри, он обошел большую территорию. 3 օրվա մեջ երեք անգամ խայտառակ եղանք։ Մնում ա սրանք էլ իմանան, որ ես էլ Սամվելը չեմ ու վերջ։ Հիմա հաստատ չեն կարող ասել։ Ուֆ, էդ էլ ու վсё։ 100% ասելու են, սրանք գիժ են։ Սխալ բան չեն ասի։ Ինչ էր ասում կիսուրդ շող, շատ վատ ենք մեզ պահել։ Զարմացած են։ Սաքոն ասում է, այդ ինչ հակաօրինական բաներ ա կատարվում ձեր տանը։ Մի օր քեզնից խեր կտենանք, Սուրո։ Մենք էլ այդ մասին կխոսենք։ Մի հատ էլ ուր ունեմ։ Մտանք ՆԱՏՕ։ Լովելի քեռի, չնոտո։ Սաքոյի պապան ա գնում Ամերիկա, գործով կանչել են։ Ռուզանենք էլ։ Չէ, Սաքոն ու մերը հաստատ միամիտ է կմնան։ Իմ նշանդրեքն ա փչանում էլի։ Մամա, լուրջ եմ ասում, ոնց որ անեծք լինի վրաս։ Խնդրում եմ էլի, արի գնանք թուղթուգիր անողի մոտ։ Տես լավ չի, էսի գիժ ա։ Տակիդ մայք են տար, թո մոմ թափեն վրեն։ Վերջացրա, հա, Շողակաթ, ամեն ինչ իր ժամանակ ունի։ Եթե չի ստացվում, ուրեմն տենց ա պետք։ Իսկ հիմա պառկեք քնեք։ Առավոտ տղեկը գնալու են Վլադիվոստոկ։ Սուր, արի գնանք քնենք, մաման ասում։ Բալես, ինչով եք գնալու։ Սևոյի ավտոյով, մամ ջան։ Ավելի լավ ա պապայի Օպելով գնայինք, էնի քիչ ա ծախսում։ Պապայի Օպելով Զեյթունից հազիվ Ավան հասնենք։ Վայ, մեկ ալ եք իմ 21-ով գնացեք։ Լավ, էլի քեռի։ Լավ, ճիշտ ա ասում մաման, հելեք քնելու, մենք էլ ենք քնում։ Առավոտ լուսադեմ 5-ին Սևոն գալու ա։ Նայ քնած չմնաս, հա։ Արա, ես երբ եմ քնած մնացել, մի րոպե։ Արի, արի, կյանքս, արի գնանք։ Ասի տենամ էս փիղը ոնց ա ծանում ու գամ։ Մարդ ա մեկը։ Ոյ, օրս օրեր։ Առաջ անգամ եմ մառոժնի ուտող դամովոյ տենում։ Միշտ կապեր, ինչ ես ուզում։ Ինչ ես արթուն, 2 ժամից շարժվում ենք։ Քարտեզն եմ նայում, որ քյասար ճամփեքով գնանք։ Սարավես, որ թիվն ա թղթի վրա ես նայում քարտեզ, հո դու Մագելանը չես։ Ես ինտերնետ խի չունեմ։ Որտեւ ես գիշերը Wi-Fi անջատում եմ։ Ռադիացիայի բուն արա։ Ձեր մասին եմ մտածում։ Սուրո, կլի դու հետերս Վլադիվոստոկ չգաս, ես քո ներվերը չու։ Արա, կամաց, քուրս քնացա։ Ընկերոջս համարը գրի, որ հասնեք Վլադիվոստոկ, կզանգեք, ձեզ կդիմավորի։ Գրի, գումարած 7, հանած 423, հանած 63, հանած 23։ Հավասար է։ Բաբկեն։ Քեռի ջան, ոչ մեկի համարը մի տուր մեզ, պետք չի, թողեք քնենք, արա զզվցրիք։ Այ տղա, ոնց պետք չի։ Դու գիտես Բաբկենն ով ա, մարդիկ երանի են տալի Բաբկենին, մոտիկից ձեռով բարև են։ Սպանիր, էդ ով այդ Բաբկենը, տե։ Բաբկենը ծաղ ռայոնի ԿԶԲ-ի պետի տեղակալն ա։ ԿԶԲ-ն ո՞րն ա։ Կանալիզացիաների զասարենի բացող։ Քեռի, շրջապատը մեծ է, էլի։ Քոնի պես։ Ախ, կարա ոնց որ խումարբազ ըլլեմ։ Ցերեկները ներվայնացած եմ, գիշերները արթուն։ Այ։ Դոկտոր ջան, ես ձեզ ասել եմ, էլի ինձ միայն գործնական կգրեք։ Հետո ո՞վ։ Մեր տրավմատոլոգներից է, 1000 անգամ ասել եմ, ընկեր ունեմ, բայց մեկը ուղեղը չի մտնում։ Խենթանում եմ, որ սպիտակ խալաթով ու մանուշակագույն կրոքսերով գալիս ես պիծի մինուտքի։ Հիմար ասա։ Երևի տեղը չի բերում էսի։ Ալո։ Լսում ես ինձ։ Ո՞վ ա։ Ոնց ո՞վ ա։ Թամարայի տալն ա, շողակաթը, դու ո՞վ ես։ Ես տրավմատոլոգ Դավիթն եմ։ Դե նայ, չգժվեմ դառնաս ուրոլոգ Դավիթը։ Մի անգամ է Թամարիկին անհանգստացրիր, իմ հետ ես գործ ունենալու, հասկացա՞ր այ հակած բախի։ Բարի գիշեր։ Սուրո, մայիսի 18-ն ա, հո դու տատս չես։ Հենց տեսնում ես քնած եմ, բերում ես ծածկում ես վրես։ Խաբուսիկ ամիս ա կյանքս։ Դու չես հասկանում, մեջքդ փակի։ Ինչի՞ գիշերը չես քնել, կես ժամից շարժվում ենք։ Մտորումների մեջ եմ։ Ամբողջ կյանքդ մտորեցիր, Սուրո։ Էս ի՞նչ ա։ Էս գնում ես Տրապիզոնը ազատագրես։ Արա, Աղավնիկ, հիշար ինձ։ Արա, դու սապլյակարգիշտը չես։ Ինչ ես անում, արա։ Է, կունգ ֆու պանդա, դու էլ ես։ Սուրո, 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 գնա, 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 փակիչ, տեսնեն, գնա, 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 Յա, գցող ախպեր, դու էլ ես։ Ես դեից խնդրում եմ։ Ես կաթնաշորին սիրել եմ, սիրում եմ ու սիրելու եմ։ Գնա ստեղից, այ տակառ, երեխուս կյանքը կերար, այ չմո։ Դու մի խառնվի, խառնակ, խեղդում ես, Ձեռս չբռնես։ Չեմ բռնե, քեր ջան։ Համարից չբաժանես։ Համարից հեռու։ Հեռու եմ էլի։ Սիրում եմ, սիրում եմ, ախ, սիրելու եմ։ Տեսնես հայրը թռավ կկարոտեմ։ Թռնելը թռավ։ Հիմա ուրիշ բան եմ մտածում մի հատ, մամ։ Ինչ ա եղել, տղաս։ Մի հատ ուզում եմ դույսը բացվի, Սևակի հետ խոսամ։ Երեկ հիվանդանոցի մուծման օրն էր, Սևակին էի խնդրել, որ փողը մուտք աներ։ Բայց առավոտ պապային դուրս գրելուց ասացին, որ չի վճարվել։ Անօրինական երկիր է սա, որ ասում եմ ապրելու տեղ չի։ Ախր չեկը տվեց, է ինձ Սևակը։ Ժողովուրդ ջան, բոմժ էլի մտել ա, ճիշտ ասած շենք իրան շատ վատ ա պահում։ Ո՞նց է սովը։ Ճոճել եմ մի կողմ։ Արի ստել, արա։ Ծոցի, ինչ է։ Սա շողակաթի մեջ ինչ ես գտել։ Դեք ես ինչ արիք, սենց դեպքերում ոստիկանություն գոյություն ունի։ Սահակյան ախպերական։ Բա ժողովուրդ ջան, դուք այս ժամին, ժամը 5-ին ինչ գործ ունեք ներքևում, հա? Մամայի հետ վազում էիք, հա? Չէ, պապային էինք ճանապարհում։ Սևակ հիվանդանոցում պապային դուրս չէին գրում։ Ասում էին չի վճարվել։ Հա? Ասում էին չի վճարվել։ Հա, ապեր, այդ հաստատ ծրագրային խնդիր ա, ուղղակի հիմա ես ու Հայկը գնում ենք Ռուսաստան։ Գնանք, գանք, այդ հարցը գցում եմ տեղը։ Որ ասում եմ ապրելու երկիր չի սա։ Ես զարմանալ, Թրամփը ճիշտ է անում հայերին ընդեղից դեպորտ ա անում։ Հա մեքսիկներին ինչ անում, Unbelievable։ Բայց ասես, Yeah. չէր ասում։ Դուք տեսել եք Թրամփի ռուզանքը։ Այդտեղ լարա, ոնց է սովը։ Փախակ, հա? Արա, դու գիտես ես ու։ Լավ, է։ Սուրո։ Արի, էդի քարի, ժողովուրդենան, տեսնեն, շուտ արի, արի։ Hi, baby. Սուրժ ջան, ի՞նչ ես անում։ Ապեր, ուրիշ տեղ չկար հենվելու, էս մարդկանց դռանն ես հենվել։ Էլի, Սահակ ջան, ուղղակի մանկուց հենվել է այս դռանը, սովոր է։ Կարող եմ ներս գնալ։ Վայ։ Արթուն ա շողակաթը։ Ախպեր, էս նոր հելա, մեզ պիտի ճանապարհեն։ Կարող ենք այս մի բաժակ կոֆե խմենք։ Քշնենք։ Էս մեր բոմժերից է, էլի, թաղի այդ ալկաշ բաներից է։ Մի րոպե, դուք գնացեք ներս, ես գալիս եմ։ Հա, ճիշտ է, մտեք կոֆե խմեք, Սահակ ջան։ Գնացեք, ես։ Գնացեք։ Կայան եկավ, նստի, նստի։ Այ, ապեր։ Վայ, Սամա ջան, քնած էիր։ Չէ, արդեն հելել եմ, ապեր ջան։ Արի մի հատ օգնի դիվանի ծերից բռնի դնենք տեղը։ Օքեյ։ Ես կօգնեմ։ Հարազատին թողած ում ես ասում օգնի, մի րոպե, ապեր ջան։ Կներես էլի, Սոկ ջան, քնած էի մնացել, չհարցրի պապան ոնց թռավ կյանքս։ Կյանքս որն ա, եղջի։ Սուրճ կխմես, տղա ջան։ Հա, Կայան, տա չեմ հրաժարվի։ Նստեք, ես հիմա կբերեմ։ Մի հատ էլ ինձ կդնես, դառը, Արփինե ջան, Գայանե ջան, թու, Թամարա ջան։ Մարդը մեկը։ Էս ի՞նչ ա։ Ամեն օր ինտրիգ, ամեն օր խայտառակություն, ամեն օր լարվածություն։ Օրերն եմ հաշվում, երբ եմ տեղափոխվելու նոր տունս։ Ժամերն եմ հաշվում, երբ եմ ես գնալու այս տնից։ Չնայած մինչև այս տնից գնամ, խելագար կդառնամ։ Նատալիա, վալերիան կա տան։ Չէ, մերսի, 150 կաթիլ արդեն խմել եմ։ Շատ լավ ա։ Դե, Սարգիսը գնացել ա, արի գնանք տղեկին ճանապարհենք։ Սուրոյի վեշերը դնեմ, նոր գամ։ Չգիտեմ ինչի ա որոշել 4 հատ չիմադան տանի։ Ընդհանրապես, տան կինը դա մեկ օր շուտ է անում։ Կթողնես վեշերը դասավորեմ, նոր գամ։ Առանց Սամվել սա ավելի ահավոր ա դառել։ Ու զգում եմ կոնկրետ կենտրոնացել ա վրաս։ Ինքն էլ հերիք չի, ախպերն էլ հետ ա, լավ ա քուր չունե։ Մարդը մեկը։ Մի լավ լուրով գաք, քեռին մեռնի ձեր արևին։ Հորս որ տեսնեք, կասեք աղջիկդ կարիք տունի։ Ախ, մեռնի մաման ձեր արևին, կամաց կգնաք։ Էլ հուզվել-մուզվել չկա։ Երեխեքը լավ բանի համար են գնում։ Մենք էլ սրտի թրթիռով կսպասենք։ Կկարոտեմ կյանքս։ Լավ, դրա ժամանակը չի։ Կյանքս, չիջնես էլի 10 կիլոմետրը մեկ ակի օդերը ստուգես, խնդրում եմ։ Լավ, ժողովուրդ ջան, հա չենք գնում Ստալինգրադ կռիվ։ Դե լավ, գնացեք, ամեն ինչ լավ կլինի։ Իհարկե լավ ա լինելու, իրանց մոր աղոթքը իրանց հետ ա։ Լավ, ժողովուրդ, լավ, գնացինք, կապով կլնենք, կապով։ Արի։ Բա, էն կինոների պես վերջում սենց իրար չենք նայելու։ Լավ էլի, քիչ հուզված եմ, մի հատ էլ վերքիս վրա խոշոր աղ ես լցնում։ Բարի լույս, Սիրան ծեծե։ Բարև, Նատա ջան։ Որ խնդրեմ, ինձ մի հատ գրիչ կտաք։ Իհարկե կտամ։ Մերսի։ Էդ աշխատանքի ես գնում, սիրունս։ Հա, Սիրան ծեծե։ Նատ ջան, էն շողակաթի ասածը դեռ ուժի մեջ ա։ Որ ասածը։ Մի քանի օր առաջ ինձ ասեց, որ ձևացնեմ իբր Աղվանը Սամվելն ա։ Այ Սիրան ծեծե, չեք պատկերացնի ինչ կրակի մեջ ենք ընկել։ Ինձ թվում էր սենց բաներ մենակ սիտկոմներում ա լինում։ Այ, մեր շենքի պես լավ սիտկոմ, մեկ էլ Full House-ն էր։ Լսի, երեկոյան ուզում եմ գամ շողակաթը շուրթերս սրսկի, լավ կանի, չէ՞։ Սիրան ծեծե, դե ոնց ասեմ։ Նայ, Ինքը դասերի գնացել է։ Հա։ Բայց հիմա իր ամբողջ ուշք ու միտքը Սամվելին գտնելն է, հասկանում ես, չէ՞։ Հա, պարզ է։ Նատա ջան, ի՞նչ ա եղել Սամվել ձյային։ Սամվել ձյային, Սարգիս ջան, մի ժամ առաջ տնից դուրս էր եկել ու դեռ չէր եկել, բայց ոնց որ գտել են, նորմալ է ամեն ինչ։ Էս Լուսադեմին տանն էր։ Ես մի հատ բարձրանամ, տեսնեմ ամեն ինչ նորմալ է։ Չէ, չէ, Սարգիս ջան, նորմալ է ամեն ինչ, հավատա, իսկապես նորմալ է։ Լավ, Նատա ջան։ Լավ։ Ոյ, Նատա, այս ինչ արեցիր։ Այս համար թե մեկը էլի կասի, Նատալիա, դու դա հաստատ միտումնավոր ես արել։ Հա, հաստատ կասի։ Մի օր վեստայից ինձ սենց նվեր չտվեցիր, Սևակ։ Էս շողակաթի նմանների բախտը ոնց ա միշտ սենց բերում։ Նատ, շողը բաղնիքում ա։ Սաքոն բարձրանում ա վերև, մի ձև ասա, իբր պապան մի ժամ առաջ կորել էր, բայց գտել ենք։ Հետո ամեն ինչ կբացատրեմ։ Լավ։ Ջումանջի խաղը այս ընտանիքի դեմ գլուխը պատին ա տվել։ Մարտը մեկը։ Քեր, դու մի ժամ առաջ կորել ես, բայց արդեն գտել ենք։ Է, աղջիկ ջան, ինձ կովի տեղ ես դնում։ Ո՞վ ա, Սաքոն։ Թամարիկ, դու գնա բաց, ես գնամ արագ փոխվեմ։ Ինձ որ սենց տենա կվատանա։ Դու գնա սենյակ, հանկարծ դուրս չգաս, չեպե ունենք, հետո կպատմեմ։ Դե լավ, վրի։ Գնա։ Սարգիս ջան, բարև ձեզ։ Սամվել ձյա ջան, էս ուր էիր կորել առավոտ վաղուց։ Սարգիս ջան, բարի լույս։ Բարի լույս։ Ի՞նչ ա եղել։ Նատալյան ասեց, կորել ա Սամվել ձյան։ Եկել եմ իմանամ նորմալ ա ամեն ինչ։ Դե հա, կորել էի, բայց արդեն գտան։ Որտե՞ղ։ Բանը, դու ասա, պադզեզդում։ Սարգիս ջան, սառը թեյ եմ սարքում, զանգի Ռուզանն էլ գա, միասին խմենք։ Չէ, շնորհակալ եմ, Գայան, դա իրիկունը կգանք։ Հա, հա, իրիկունը Ռուզոյի հետ եք։ Մարտը մեկը։ Մամալիկ ջան, էս ի՞նչ հաշիվ էր։ Չգիտեմ, Գայան տյոտյա ջան, Նատան զանգեց, ասեց Սարգսին կասեք, որ իբրև առավոտյան քեռին կորել էր։ Դե այսինքն պապան էլի։ Աչքից բերանից բան ա թռցրել ու 100% գիտեմ միտումնավոր ա արել։ Հա, զսպվածությունը ամեն մարդու բան չի։ Սուս այ բալա, նա ու զսպվածությունը իրարից այնքան հեռու են, ինչքան թազա հարսը լեչո փագելուց։ Ես կարողանում եմ փակել։ Դու տղեկի տեղն էլ կիմանաս, ուր հասած կլինեն։ Կիլիկիա։ Արևմտյան Հայաստանով են գնում։ Չէ, Գայան տյոտյա, Հրազդան ստադիոնով։ Այսքան ժամանակ ա գնում են, դեռ հասել են Հրազդան ստադիոն։ Դե հա, Սուրոն ա քշում։ Ընկեր Նատա, կարոտել եմ տունս։ Որտե՞ղ ա քո տունը, Հայկ։ Արցախում։ Երեխաներ, եկեք Հայկին գրկենք ու ասենք, որ ինքը մենակ չի։ Ու մենք իր կողքին ենք նույնիսկ ամենադժվար պահերին։ Լավ, եկեք։ Դե գրկեք, գրկեք, գրկեք։ Ինչ կա, Թամարիկ, ամեն ինչ նորմալ ա։ Դե հա, ոնց ասացիր, արեցի, բայց Գայան տյոտյան շատ ջղայնացել ա, ասում ա՝ Նատայի պես խառնակիչ աշխարհում չկա։ Կարևորը դուք երկու սրբերով իրար գտել եք։ Հեսա կգամ տուն, կասեմ ով ա խառնակիչը, լավ։ Վերջ։ Ոյ, Շողակաթ, Շողակաթ, էս ինչ ես արել։ Հանգստացեք, Սիրան ծյա ջան, հանգստացեք։ Նոր եմ արել, հեսա կիջնի։ Հա, ինքը իրան իջնելու է։ Ապրես, շատ ապրես։ Ինչ պիտի տամ։ Ոյ, լավ էլի, Սիրան ծյա, ամոթ ա, խնդրում եմ, էլ տենց բաներ մի ասեք ինձ էլի։ Вообще 15-ով եմ անում։ Հա, եկեք վաղն էլ է ժամին, այս մասերը այսպես ձգենք։ Յա, Սիրան ջան, օ, էս պռոշներդ բալոնչիկով են փչել։ Ռամկեքիդ մեջ մնա, հա, աղվան։ Պռոշները առաջ ա տվել, որ ամռանը տակին հով նստի։ Սովացնում ենք այ մարդ։ Քե, ճաշդ լցրած ա, Աթենքի վիեննական նրբերշիկները խորոված ա, տնական օղին կողքը դրած ա։ Սոխը։ Սոխը մանր-մանր կտրատած ա։ Թթուն։ Թթուն, պամիդորները ձիգ, առանձնացրած դրած ա։ Վայ, ես քո ջանինը մեռնեմ, Թամարա, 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 Թամարա։ Մարդը մեկը։ Дэвид, я проехала мимо четырёх самцов, восседая среди них. Похоже, его передатчик повреждён. Слоны-самцы — это шеститонные гиганты, самые большие животные суши. Բարի երեկո։ Տղեքից լուր ունես։ Զանգում եմ, անհասանելի են, երևի ճանապարհներին կապ չկա։ 40 րոպե առաջ Սևան էին։ Երևի հիմա էլ Դիլիջանի պովորոտներին կլինեն։ Հանգիստ եղեք։ Ուրեմն մեքենան սուրիկն ա քշում, 40 րոպե թունելի մեջ են, դրա համար էլ անհասանելի։ Ժողովուրդ, ժողովուրդ, մի բան պիտի ասեմ, բայց խնդրում եմ, պանիկայի մեջ չգնեք։ Վայ, շունչս։ Շնչի, Շողակաթ։ Ասեք, Սիրան ծյոծա։ Տղերքը։ Ասա, Սիրան ծյոծա։ Դիլիջանի պովորոտների վրա շուռ են եկել։ Աման։ Երազիս երեխեքիս տարել էի ավտոդրոմ։ 21-ի։